սովետական տարիներին մեր ժողովրդի ճակատագիրը, մեր ժողովրդի ողբերգությունը շատ համտորեն ծածկվում էր։ Շատ քիչ մարդիկ կային, որ հավատում էին, որ մեր ժողովուրդը ինքնուրույն կարող է պայքարել իր ինքնուրույնության համար, կարող է հաղթանակ տանել այդպես հզոր թշնամու դեմ։ Եվ այդ հազվադեպ մարդկանցից էր Լեանիդը։ Նա հավատում էր, որ մեր ժողովուրդը ինքը կարող է հաղթել։ Նույնիսկ նա այսպես խոսքեր ունի, որ բավական է լինենք զոհի դերում, մենք պետք է հաղթենք։ Բոլորը միտինգների են գնում եւ այլը, ուրիշ տեղեր նա պատրաստվում էր, նա զգում էր պատերազմի հոտը եւ պատրաստվում էր պատերազմի։ Նա անկախության բանակի առաջի հրամանատարն է եղել եւ արդեն իսկ իրեն վայել բանակ էր նա դաստիարակում։ Այդ ժամանակ պատրաստում էր, այսպես ասած, կորիզը բանակի, որը կերազենք, որ բոլորը, որ մեր բանակը հիմա նույն դիսցիպլինան ունենա, ինչ որ այդ ժամանակ նրա Վարդենիս գտնվելու պահին։ Ես Լեանիդի թևավոր խոսքերին «Սա Հայաստանը եւ վերջ» կավելացնեի «Դու հայ ես եւ վերջ»։ Նա շատ էր սիրում հայ մարդուն։ Այդ ցերն էր, որ նա 27 գյուղ ազատագրելուց տվել է ընդամենը 6 զոհ։ Եվ ամեն մի զոհ իր համար մեծ ողբերգություն էր։ Հայ մարդը իրեն համար ամեն ինչ էր, նա երազում էր, որ ամբողջ հայությունը հավաքվի իր այս մի բուր հողի վրա, որ ամեն մի հայ այստեղ իրեն տանը զգա։ Մի անգամից պետությունը չի կազմվում, հայրենիքը մեր ազատագրված է, մենք ունենք հայրենիք, ունենք բանակ, երազում էր բանակ ունենալ այն ժամանակ, որ մենք չգիտեինք, որ հայ մարդը, հայերը կարող են բանակ ունենալ, ծիծաղով էին ընդունում այդ բոլորը։ Ունենք բանակ, ունենք պետություն։ Լեանիդը Ղարաբաղը մեկնելուց առաջ միշտ գալիս էր մեր տուն, ոնց որ անընդհատ նստում էր նույն բազկաթոռին, խոսում էր և գնում էր այստեղից ուղիղ Ղարաբաղ։ Վերջի անգամ չեկավ, նա վերջի անգամ մեկնեց Վլադիմիրի մահվակապակցությամբ և չեկավ, և դրանից հետո հետ չեկավ։ Նա ոնց որ զգում էր մեր տունը մտնելուց հետո միշտ բարեհաջող հետ ա գալու։